Փաշինյանի կողմից հնչեցած այդ պատասխաններին վստահում, չեն վստահում ավելի քան 67% քաղաքացիները, որը բավականին մեծ տոկոս է, եւ ընդհանրապես նայեք լիովին վստահում են այդ քանիշին, նաեւ 61% չէ, որ լիովին վստահում են նրա կողմից տրված ինֆորմացիան։ Ինչ եք կարծում, Հայաստանում ներկապանին կան կարբանտակյալներ, 47.2% նշել է ԱՅՈ կան, ոչ նշել է 30.1% և 22.7% դժվարացին այս հարցի պատասխանը, մենք վերենք նաև հունիսի փուլի հետահոսությունացությունների տվյալները, գրեթե փոփոխություն չի գրել, որ 47-48% նշում են, որ Հայաստանի Հանրապետություն կան քաղաքանդակյալներ, ինչպես եւ նախորդ անգամ հիմա այլ նշեմ, որ նման բարձր ցուցանիշ մի հատ երբևիցե չի գրանցվել, որը այս վերջին 13 տարվա ընթացքում ունեն ցուցակ անգամ ոլորտի վերաբերյալ արդյունք։ Եվ այն 47.7% մենք հնցնում ենք նշել, եթե կան քաղաքանդակյալներ, ովքեր են ըստ իրենց կարծիքով, 43.9% նշել է Արմեն Աշոտյան, հետևորդ նախագահ, 23.7% նշել է Արտակ Գալստյան, հանրային ծայր ուսանողության նախագահ, և Մամիկոն Ասլանյան, Վանաձորի ընտրված քաղաքապետ, 24.5% նշել։ Այլ անդերներ ներել 5.2% ընթանացած, և դժվարացել են կոնկրետ նշել անուններ 39.7%։ Այսինքն տեսնենք, որ ինչպես եմ նախորդ փուլում, այս հիմնական երյակը քաղաքանդակյալների, որոնք հատկապես նշվել են, Արմեն Աշոտյան, Արտակ Գալստյան և Մամիկոն Ասլանյան։ Շատ կարևոր հարց, որը ևս մեր մոտ մի քանի փուլում կրկնվել է, արդյոք ձեզ համար ընդունելի է Արցախի բնակչությանը ազգային փոխկապակցության կարգավիճակի տրամադրումը Ադրբեջանի կազմում։ Վերջին փուլի դրանում են նշում, 1.1% նշում, որ ԱՅՈ միանշանակ ընդունելի է, 2.7% նշում, որ ավելի շուտ ընդունելի, 5.9% նշում, որ ավելի շուտ ոչ ընդունելի չի, և միանշանակ ոչ նշել է 88.9%, այսինքն ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության բնակչության 94.4% նշում է, որ միանշանակ ընդունելի չէ Ադրբեջանի կազմում Արցախի բնակչության փոքրամասնության տրամադրումը։ Որովհետև նաև մայիսի փուլի հետազոտությունը անգամ այն ժամանակվա 86.4% ցուցանիշը, որը որ ժխտում են, որ այդպիսի կարգավիճակ հնարավոր է, այդ ցուցանիշը աճել է հիմա դարձել 94.4%, կարծում եմ դա կապված է նաև այս վերջին 2-3 ամսվա այդ քրիտիկական հումանիտար ճգնաժամի հետ, որը ստեղծվել է Ադրբեջանի կողմից։ Եվ վերջի հարցը, որ այսօր մենք կանանանք, եթե առաջիկա քրիակի օրը լինեին խորհրդարանական ընտրություններ, որ կուսակցության կամ դաշինքի օգնին կհրավիարեին։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցություն 13.3%, Հայաստան դաշին, որը կոչարան 3.8%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 1.8%, Պատիվ ունեմ դաշին Հայաստան Հանրապետության կուսակցություն 1.9%, Հանրային ձայն կուսակցություն Վարդավոր Կայսան 1.2%, Հանրապետություն կուսակցություն 1.2%, Հայ Հեղափոխական Դաշնակցություն 0.8%, Քրիստոնյա ժողովրդական կուսակցություն 0.5%, Քաղաքացու որոշում կուսակցություն 0.5%, Ազգային դեմոկրատական բևեր 0.4%, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 0.4%, Սաստան ծառեր 0.4%, Հանուն Հանրապետության կուսակցություն 0.4%, Ապրելու երկրի կուսակցություն 0.3%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 0.2%, Հայոց Արցիներ Միացյալ Հայաստան կուսակցություն 0.2%, 51-65 կուսակցություն 0.1%, Արդար Հայաստան կուսակցություն 0.1%, և Հայաստանի Կոմունիստական կուսակցություն 0.1%։ Մենք փորձել ենք ոչ մեկին չներացնել, և բոլորի ստացած այդ թեկուզը նվազագույն ցուցանիշները ներկայացնել։ Եվ 36.3%-ը նշել, որ չի մասնակցել ընտրություններին, 4.8%-ը այլ կուսակցությունները նշել, ոչ մեկի նշել 6.5%-ը, հրաժարվել է պատասխանը 5.4%-ը և
դժվարացել է պատասխանել 20.2%։ Այս քանը շնորհակալություն ուշադրության համար, եթե հարցեր կան, կարող եք պատասխանել։ Ներկայացնեմ իրավունքներ, պարոն Ավասարդյան, պաստորեն ստացվում է, որ եթե առաջկա կիրակին ընտրություններ լինեն, քաղաքացիական պայմանագիրն անցնելու են փոքրաթիվ, հա, ձայներով, ինչ որ ինչի վրա է, սա կբացատրեք, որ այսքան քարոզարշավից, նույնիսկ ոմանք չհայտարարված, այսպես ասած, քարոզարշավից առաջ արդեն մեծ PR աշխատանք են իրականացնում, ինչ են այսպես հայտարարակ տվյալներ։ Այո, բայց այս հարցը ենթադրում է խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ, որտեղ հարցը ինչու է, եթե առաջիկա կիրակի օրը լինեն խորհրդարանական ընտրություններ, որ կուսակցեն կամ դաշինքի օրենք կվերադի։ Այդ պարագայում այսպիսի պատասխաններ են ստացվել ձեր հարցի վերաբերյալ հավաքան ընտրությունների կապված։ Մենք հիմա այդ ընթացքում է հարցումը, որը վերաբերում է հավաքան ընտրություններին, և մենք հաջորդ շաբաթ կամփոփենք, եթե ներկայացնենք և բոլորին վերաբերենք, այդ ժամանակ կարողանանք խոսալ ռեյտինգների մասին հավաքան ընտրությունների վերաբերյալ։ Սա խորհրդարանական ընտրությունների մասով է, բայց եթե ճիշտ եմ հասկանում ձեր հարցը, որ անգամ այսպիսի քարոզի քարոզաշավի համատեքստում քաղ պայմանագիր ունի 13.3%, չա, կարիս է իրենց աշխատանքի մարդիկ գնահատում են, հա, դրական, հատսական արդյունքների և որոշում են ներկայացնում է բարձրաձայն ընտրվել, մա 13.3%-ի մեջ, երեք չմոռանաս, որ կան անգամ, այդ ահավելի ես իմ կարծիքով, ահավելի մեծ պետական, ոչ ասած պետական ապարատի ծառայողներ, որոնք որ մենք գիտենք, որ հակված են մշտապես այդ իշխող ուժի ձայն տան, կամ որոնք պահասել, որ իրենք ամեն ձայնը իշխող ուժին, այստեղ կա նաև ոստիկանական ուժերի, ապա մարմինների, որոնք որ ևս մշտապես փորձում են իրենց ձայնը տալ, կամ որ ասել, որ իրենք իրենց ձայնը տալու են քաղաքացիական պայմանների կուսակցությունը։ Այստեղ ես չեմ բացառում, որ եթե քաղաքացիական պայմանների կուսակցություն չլինի, չունենա իշխանական ծառայություն կամ չլինի իշխանության, իշխանություն նա գրեթե հավասար կամ ավելի պակաս ձայներ կստանա, քան այստեղ ստորև բերված ընդդիմության վիճակն էլ, այսպես ասած, շատ լավ չէ, հիմնական հարցումներում որևէ պատճառաբանությունների ինչ-որ անալիտիկա ունեք, թե ինչի՞ս են դժգոհ։ Ճիշտ ասած, չէ, այդպիսի բան հնարավոր է անել, բայց մենք այդպիսի խնդիր չենք ունեցել արդյոք, որովհետև ամեն ուսուցիչն է որոշում, թե ինչի այսպես անմիջապես գործի, մենք ուղղակի արձանագրում ենք այդ գործունեության կամ անգործության արձագանք հասարակության շրջանում։ Ինձ հետաքրքիր է այդ ընտրանքը, 1100 հոգին ասացիք, որ հեռախոսով են հարցվել, ինձ հետաքրքրում է, հեռախոսով աշխատանքային ժամերին եք հարցում անցկացրել։ Տարբեր ժամեր են անցկացրել։ Այսինքն այնպես չի, որ իրանք չաշխատող են, հա՞։ Ոչ, ցանկացած ընթացքում իրականացնում են, դա դեպարտեր մարդում են կամ հեռախոսով այդ համանունքը նաև աշխի առնվում, որպեսի ընտրանքի մեջ ներգրավվում են տարբեր խաղեր, թե տարբեր զբաղվածության մոտ։ Իսկ իրենք որքանով են կրկնում նախորդ անգամվա ձեր հարցվածներին, օրինակ։ Իրենք չեն կրկնում, նույն մարդիկ չեն, ես սա պանելային ընտակություն չի, պանելային ընտակություն մեկով կա, որտեղ ամեն անգամ հարցում են նույն մարկանց, նրանք փոքրիկ մարկանց փոփոխությունը։ Մենք քան երբ անցածական նախորդ ներդաշնակի ժամանակ իրականում ներկայացուցիչական ընտրանք, որը ենթադրում է, որ մենք այս ընտրանքը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բազմությունը, նրանց կարծիքը։ Հետևաբար նույնիսկ ընդունքով ձևավորվել է նաև այս անգամ ապագան ընտրանքը։ Մենք հարցում ենք այս կվոտաների, սեռակալիքային կվոտաների ըստ բաշխատության և մարզային, և գյուղական համայնքների, և Երևան քաղաքի, դերևաբար այս պատկերը ստանում ենք, մենք ըստ երևույթի ստանում ենք հասարակության ճիշտ դրամասնացած։ Որն ասնեն մարզերից, որն ասեն։
Երևան քաղաք եթե չեմ սխալվում, 100% կարող ասխալվում, մոտ 37-38% կարծեմ, Երևան քաղաքն է մնացած մարզերում նաև քաղաքաբնակ բնակչություն է։ Մարզը բոլոր մարզերից եւ քաղաքային մնացությունը դուական։ Եթե այդ սկզբունքով մոսը որ մեր քաղաքը ներկայացուցիչական է, չէ՞, մենք գիտենք, որպեսզի հավանաբարություն կա, հա, քաղաքացիների հնարավորությունը սերապալիկային կարգով ըստ մարզերի, եւ հետեւաբար մենք փորձում ենք այդ պաշտպանությունը պահել նաեւ վերջնական մեջ։ Իսկ որևէ բացատրություն կա, թե բավական լուրջ թիվ էր կազմում այն, որ մարդիկ չեն ցանկացել ընդհանրապես որևէ ուժի, ինչով սա կբացատրեք եւ արդյոք պատերազմից հետո է վստահ են, որ դուք ինձ այս լավ կբացատրեք։ Մարդիկ ինչի՞ պետք է փորձեն ձայն տալ ուսանողները, որոնք ըստ երևույթի սա է բնական մասում, կարող է սխալ, բայց այն մարդիկ, որոնք շատ ֆասիլ են գործում, սրբյան տեղիկական իրավիճակ։ Ես օրինակ բացատրություն չեմ դա, բայց նաև արդարություն չեմ, հետևաբար ես այդ խոսքը գնում է ընդդիմադիր ուժերի մասին, որոնք որ համաձայն չեն իշխող հուսադրության կողմից վարող քաղաքականությանը, միայն ներժել է քաղաքականությունը, ժխտել է քաղաքականությունը, բավարար չէ, որտեղ տեսնում են, որ եթե իրենք ասում են, որ քաղաքացիական պայմանագիր է տանում երկրի կործանման, իսկ ուր են ձեր հակազդեցությունը այդ կործանման ճանապարհը կանխել։ Ես ճիշտ ասեմ, հանրապես իմ հարցն է ասում, հա, ես այդ աշխատանքը չեմ տեսնում, կամ չգիտեմ, ֆրիկ մի Եվ տեսեք, քաղաքական ուժերից բացի հիմա տարբեր շարժումներ կան քաղաքական, արդյոք նրանք ավելի շահավետ են արդյունքների տեսանկյունից եւ հնչել են նման տեսակետներ շարժումների վերաբերյալ։ Քաղաքական գործիչների մասով հարցեր ունենք, եթե չեմ սխալվում, երկու ամիս առաջ եկել հարցը, թե որ ովքեր են ամենադիմադիր գործիչները, եւ այնտեղ եթե կուսակցությունները զտենք, կուսակցությունները անենք դուրս, որպես քաղաքական ակտիվություն ցուցաբերող գործիչներ, Էդգար Ազարյանը Էլիկային մարդիկված ամենաակտիվների նաև Էդգար Ազարյանը ուսել, թե եթե չեմ սխալվում, Էդգար Ազարյանը ոչ մի կուսակցությանը չի հարում, բայց ինքը բավական ակտիվ որոշակի արտադրանքներ կատարում։ Ձեր խորագրերն ո՞վ է մտածում։ Ես եմ մտածում, սա իմ անձնական կապիչն է, ասեմ։ Սովորաբար այդ խորագրերը ծնվում են, երբ որ ես տեսնում եմ պատկերը, հարցումների, հա, գրանը արդեն ծանոթանում եմ, բայց այս անգամ եզակի դեպքից է, որ ես խորագիրը ծնվեց միջև պատկերը տեսնելու, քանի որ Բադրջանի թեման շատ հարցացվեց և քննարկվեց, ես կարծում եմ, որ դա դիպակերներ 10-րդ խնդիր է, հա, քաղաքական դաշտում քննարկվող, բայց այնպես ոչ ճիշտ մանիպուլյացիաների առարկայում դա դասվում է ախտուալ թեմա, Բադրջանի թեմա, ես այսպես պատկերավոր որոշակի մեսի չեմ հնել նաև շեխորանը։ Հիմա դուրն է Բադրջանի հաջորդ կատարը։ Ես կարծում եմ, որ ընթերցողները կրիզները գիտեն։ Okay, so.